Շնորհակալություն։ Պարոն Գրիգորյան, ձեր զեկույցում դուք խոսեցիք հիմնադրամների մասին, թե հիմնադրամների արդյունքներով ինչ սոցիալական, տնտեսական ծրագրեր են իրականացվել։ Սակայն ես ուզում եմ հասկանամ, օրինակ, կառավարությունը ինչ կապ ունի այդ հիմնադրամների հետ, քանի որ հիմնադրամների գումարները հավաքվել են մեր շարքային քաղաքացիների և Սփյուռքի առելի ներդրումների հետ, և այդ մասին դուք ոչինչ չասեցիք։ Փաստացի ստացվում է, որ այդ քաղաքացիների և Սփյուռքի ներդրումները, այդ ծրագրերը դուք վերագրում եք կառավարությանը, որը ընդհանրապես կապ չունի այս գործընթացի հետ։ Այսինքն, ինչպես կմեկնաբանեք, ինչ կապ ունի կառավարությունը այդ հիմնադրամների արդյունքների հետ։ Շնորհակալություն հարցի համար, պարոն Եղազյան, բայց ոչ մի թիվ, որ ես ասել եմ, հիմնադրամների ծախսերին չի վերաբերվում, և ընդ որում ես ուղղակի, չգիտեմ, ես շեշտեցի, որ եթե մենք խոսում ենք սոցիալական բնույթի միջոցառումների մասին, զինվորի հիմնադրամի հետ կապված, ես ընդհանրապես չեմ ասում որևէ թիվ։ Մենք ուղղակի ունենք մի քանի միջոցառում, որոնք բյուջեի հաշվին կամուրջ միջոցառումները իրականացնում ենք հիմնադրամի միջոցով, որովհետև իրանց ենթակառուցվածքը ի վիճակի է դառնալ արագ և ձևավորելով շահառուների բազան, այդ ժամանակավոր օժանդակության ծրագրերը արվում են հիմնադրամի միջոցով։ Մենք չենք զեկույցում կամ իմ ելույթում չկան թվեր, որոնք չեն վերաբերվում պետական բյուջեի ծախսերին։ Ես երևի ձեզ կամ սխալ հասկացա, կամ դուք եք սխալ հասկացել իմ զեկույցը կամ ելույթը։ Արձագանք։ Մի քիչ ավելի մանրամասն, խոսքը զինվորի հիմնադրամի համար է, որ օրինակ ցանկացած քաղաքացի գումար է հատկացնում իր աշխատավարձից, և այդ գումարները ուղղվում են, այսինքն այդ գումարները քաղաքացիների ներդրումներն են, որոնք նաև բյուջեի միջոցով են տեղակայվում, ասենք սրա մասին եմ ես նաև խոսում։ Շնորհակալություն, պարոն Եղազյան, ես եմ սխալ արտահայտվել, կներեք, նորից եմ կրկնում, մենք զինվորի հիմնադրամի մեր կողմից վճարված, քաղաքացիների կողմից վճարված և այդ վճարումների հաշվին, այդ դրամաշնորհային վճարների հաշվին իրականացվող միջոցառումների մասին ընդհանրապես դեռ խոսք չկա։ Մենք գիտեք ինչ արեցինք ուղղակի, երևի այն 100 հազարականներն է սխալ ձևակերպված դեռ։ Հիմնադրամը մենք բյուջեից փոխ հատկացրեցինք հիմնադրամին, ասացինք, քանի որ քո մոտ նույնականացման գործընթացը տևական է, երկարատևում, ասացինք, մենք այն քեզ դիմումատու շահառուին խնդրում ենք մեր հաշվին, դու սկսի օժանդակություն իրականացնել, մինչև կնույնականացնես իրան վերջնական շահառու, և արդեն քո միջոցների հաշվին օրենքով սահմանված կարգով հատուցումները կիրականացնես։ Այսինքն այս իմաստով, այս նկարագրության մեջ, թե իմ ելույթի, թե զեկույցի, հիմնադրամը հիշատակվում է զուտ որպես օպերատոր, վստահեցնում եմ ձեզ։ Հետագա իր հատուցման չափը այսօր արդեն այս պայդրությամբ մոտավորապես 23 միլիարդ է հասել, բայց ես դա ասում եմ որպես տեղեկատվություն, դրա մասին մենք ստեղ չենք խոսում, իմ կարծիքով այդվում ազգային ժողովում իրանք ելույթով հանդես կգան և իրանց բյուջեի ծախսերը կնկարագրեն, ձեզ կպատմեն դրա մասին։ Շնորհակալություն, արձագանք եղավ։